կարող եք հրաժեշտ տալ տխրությանը, շուտով նոր սեր կգտնեք։ Ձկներ, հրաժարվեք հին սիրուց և դադարեք ներել ամեն ինչ։ Ամսվա վերջին օրերին ձեզ նոր հանդիպում և բուրը նարկածներ են սպասվում։ Ջրհոս, սիրային նոր պատմություն է հնարավոր, ձեզ կարող է թվալ, թե հոգեպես պատրաստ չեք, սակայն հետաքրքրությունը կփոխի ամեն ինչ։ Այդ եղջյուր, կարող եք ստանալ այն ամեն ինչի համար երկար տարիներ պայքարել եք, ամուր ընտանիք, ուր տիրում է սերն ու վստահությունը, ամեն ինչ տեղի կունենա շատ շուտով։